Ես մի քանի առիթով այս հարցին անդրադարձել եմ, նորից ասեմ, այս ամեն ինչը պետք է նայել ընդհանուր պատկերի մեջ։ Նիկոլ Փաշինյանը ըստ էության հայտարարել է երրորդ հանրապետությունը լուծարելու եւ Ադրբեջանի ու Թուրքիայի պահանջով ինչ-որ նոր միավորում ստեղծելու մասին։ Հիմա այս ճանապարհին երկրում կա դիմադրություն, կան քաղաքական ուժեր, կազմակերպություններ, ովքեր դեմ են այս հրեշավոր ծրագրի իրականացմանը։ Այս ամբողջ պրոցեսը դրա համար է, որպեսզի չեզոքացնեն, մեկուսացնեն նախկին նախագահներին, քաղաքական ուժերին, ընդդիմադիրներին, առհասարակ ազգային մտածելակերպ ունեցող մարդկանց, որպեսզի այս հրեշավոր ծրագիրը մեր պետության ու ժողովրդի հետ իրականացնեն։ Իրենց ամենամեծ պրոբլեմը լինելու է սահմանադրական բարեփոխումները, Թուրքիայի գլխավոր պահանջներից մեկի իրականացումը, եւ ամեն ինչ փորձելու են անել սա, որպեսզի կարողանան իրականացնել, բայց չեն կարողանալու, որովհետեւ դա իրականացնելու որևէ ճանապարհ եւ հնարավորություն այսօրվա մեր սահմանադրությունը չի ընձեռնում։ Փորձելու են կրկին սահմանադրական կարգը տապալելով, լկտիությամբ եւ ապօրինությամբ դա անել, փորձելու են։ Մեր խնդիրն է նաեւ դա թույլ չտալ։ Հիմա այս ճանապարհին դիմադրությամբ, այսինքն ես չեմ պատկերացնում որևէ ընդդիմադիր ճիշտ է անում հանրությունը, դրա պահանջը կա ու բնական պահանջը դա ու առհասարակ ընդդիմադիր դաշտի կոնսոլիդացիան անխուսափելի պետք է լինի այս հրեշավոր ծրագիրը կանխելու համար։ Իհարկե, դա անհրաժեշտություն է, դրա մասին այնքան ենք խոսել եւ ասել։ Նաև հանրային մի քանի շրջանակներ այս պրոցեսների մեկնարկի ժամանակ հիշեցրին, որ ժամանակին զգուշացնում էին, որ Նիկոլը ոչ մեկին չի խնայելու։ Հիմա ժամը հասել է եւ բոլորի հետևից եկել է, ասում է, ինչն էր զարմանալի էլի ձեզ համար։ Ես չեմ զարմացել, ես այս ամեն ինչը ընտրություններից առաջ եմ ասել, շատ դետալացված, ոչ միայն որ Նիկոլը վերարտադրվելու պարագայում փորձելու է մեկ անձի դիկտատուրա հաստատել այդ մեր երկրում, այլ նաև շարունակելու է լայն կերպով իրականացնել Թուրքիայի պահանջները։ Իմ համար ընդհանրապես զարմանալու բան չկա այս ընթացքում կամ այս ամեն ինչը Նկատի ունեմ ինչու մանդատները վերցրեցին, ասում են, եթե պիտի այս իրավիճակին Եթե մանդատները չվերցնեինք, այս իրավիճակը չէր լինելու։ Այսինքն, սա ինչ մի բան է, ասենք, երեկ էլ Նիկոլ Փաշինյանը խորհրդարան մանդատները դրեք։ Գնացեք հեղափոխություն արեք։ Դա բացարձակ մեկը մյուսի հետ կապ չունի, այդ խոսույթը արդեն բան է, այդ մանդատի։ Այսինքն, այդ դրանով էր պայմանավորված այս պրոցեսը, ասենք, Բարգավաճ Հայաստանի մանդատներն էլ գողացել էին, մանդատ չէին տվել։ Կարող է պակաս են այդ հալածանքները ավելի մեծ ու լայն թափով չիրականացվում։ Ինչ կապ ունի մեկը մյուսի հետ։ Լավ, խորհրդարանական գործիքակազմը բավարար լինելու է։ Բացարձակ։ Այսինքն նախատեսվում է նաև հանրային փողոցի գեներացում։ Խորհրդարանի մեր գործիքակազմը մի մասն է փոփոխություններ հասնելու համար։ 100 անգամ ասել ենք, մեկ անգամ եւս կրկնում եմ։ Առանց խորհրդարանական մանդատների միայն փողոցով ըստ էության դա անհնարին էր, ու նույնը հակառակը, միայն փողոցային մանդատով դա հնարավոր չի։ Հետևաբար մենք ունենք երկու խնդիր՝ խորհրդարանում եւ խորհրդարանից դուրս կազմակերպել մեր հասարակությանը գիտակից, ազգային, մեր երկրի պետության ապագայով մտահոգ քաղաքացիներին կարողանանք կազմակերպել, կոնսոլիդացնել մի հատ ընդհանուր մեծ ոչի համաժողովրդական ճակատ ստեղծել ու փորձել կանխել այն հրաշավոր ծրագիրը, որ գործադրվում է մեր պետության ու Քայլեր այդ ուղղությամբ ձեռնարկվում են, պարոն Սաղաթելյան։ Գիտեք, քանի ամիս է այդ քննարկումները կան։ Այս պահին վերջնական, որ ասեմ, կոնսոլիդացիա կա, դեռ չկա, բայց դա առաջիկա շաբաթներին մեր հիմնական անելիքը եւ քաղաքական կոնսուլտացիաների առանցքը պետք է լինի։ Բայց կան արդեն այդ կոնսուլտացիաները գոնե սենց Քննարկումներ կան, բավականին երկար ժամանակ է, տարբեր մոտեցումներ կան, բայց նաև արտախորհրդարանական ուժերի հետ։ Անշուշտ, անշուշտ, որովհետև սա բնականաբար մենակ խորհրդարանական ուժերի խնդիրը չի, սա առավելագույնը պետք է կարողանանք մոբիլիզացնել, նորից եմ ասում, ոչ միայն քաղաքական ուժերին, այլ նաև մեր հանրության բոլոր հնարավոր շերտերին։